gaat en toen heb ik gewoon de gaar gestemd. Dus je bent kan niet praten nog maar. Dat is wel goed. Jezus kan zien dat hij met een biebast. Հանձակապես երաժշտության մեջ շատ ասելիք չունեմ, որպես երաժիշտ, բայց ինձ համարում եմ շատ լավ երաժիշտ ասող, ու դրա համար տիրապետում ամեն մշակույթների երաժշտությունի համարյա, ինչքանով որ հետաքրքրել է դրանք ուսումնասիրել է։ Ինչու որ այսօր ուզում ենք քննարկենք հիմնականում իրանական ժամանակակից երաժշտությունը, իսկ ինչ ենք ուզում դրա մասին խոսել, որովհետև դա եկար ճանապարհը անց է ու հիմա բավականին զարգացում անց է իրան մոտ ու կարող ենք օրինակենք, որպեսզի դա դրանք օգտվենք մեր հայկական երաժշտության մեջ, որը իսկականից ակնհայտորեն դրանց պակասը զգացվում է։ Այդտեղ ինչ որ նոր ֆիլմ մոտ նոր վերջին 10 տարվա վրա իմ շեշտը դրել, որովհետև այնտեղ շատ կարևոր զարգացումներ են անցկացել ու բավականին որակով երաժշտություն այսօր դրանց լավ, բոլորը եթե տեսած են նին, եթե երևի իրանց հետաքրքրել է, թե ես մեկ բան ուղղա, ինչ է։ Այդպես ինչ երաժշտություն է ես կնոջ կերպարին հետ ինչ կապ ու մին տեգարպան։ Տաղարմոդուք է վազիրի, երևի իրանի ժամանակակից երաժշտության պատմության մասին, որ խոսակ երաժշտագետների մոտ, իրանի իհարկե երաժշտագետների մոտ առաջի կերպարը այս կերպարն է, առաջի անունը այս անունն է, որ լսվում է։ Ինքը առաջի կինն է, որ առանց հիջավի բեմը բարձրացել ու տղամարդկանց համար երգել է։ Դա մոտավորապես 1925 թվականին է եղել այդ դեպքը, որը ինքը համերգա առանց մենահամերգա ունեցել ու շատ հետաքրքիր է, որ անգլիացիները առանձին իր համար ձայնագրման սարք են դեր անգլիայից։ Այսինքն մինչև են Իրանում ձայնագրման սարք չի եղել, քանի որ իր ձայնն են ուզածել ձայնագրեն, սարքը բերել է։ Իսկ ինքը ընդհանրապես որտեղից հայտնվեց, ինչ է, որ ինքը միանգամից պարզվեց, իր մայրը Ղաջարների այդ հարեմի մեջ ինքը երգչուհի է եղել։ Ու ինքը իր մոր կողքին շարունակել է այդ ուսումնասիրել է երաժշտությունը, գնալով կամաց-կամաց կաֆեներում, բաներում, ասես իր ձայնը երգել է ու այսպես սովորաբար պետական մարդկանց համար է երգել։ Ու գնալով հանդիպում է այս երկու կարևոր մարդկանց, որոնք իրան դասարակում են որպես երաժիշտ, իր ձայնն են մշակում և իր համար երգեր են գրում։ Իրանք հիմնականում ժամանակակից իրանի ժամանակակից երաժշտության, այդ ավանդական երաժշտության, ոնց որ մայստորներ են, իրանք զարգացրեցին այդ ամեն ինչը ու ինչ որ մշակեցին, հիմք դրեցին, որը այդ ինչ որ հիմա ունենք իրանց շնորհի վայրը, իրանք գրքեր են գրել, շատ մեծ գործ են անել իրանք։ Այսօր իմ ջայդած դու ասեմ, որ մենք շեշ ես ուզում եմ ավելի շատ երգ լսենք, քան ես խոսեմ։ Ուրեմն հիմա ուզում եմ մեր կանարի ձայնի, տենց երգ ձայնը լսենք։ Սա իր ամենահայտնի երգերից է, ու քանի անգամներ ինքը քավեր է այս երգը։ Thank you.
6 روپیا اون 10 روپیا شما این تایم کامل نتاپ چیز بده اون اون سن قرمدی چه تو اینجا پاتا اون بیران یه را جوش دو چار بده مامش برای پاترازمی هست این کام کنون من جامعه نگه گفت مامش برای پاترازمی هست ورد امریکاتی و انگلیاتی زنگونه را انبوش ایرانی مت خواهکنه رو تابریز تهران بان بودری هست ایران گنون بان اینگردیس بعد اینچه بود آدابم از بودر هت کافه نره بانره بودر هت بونسور از آگاهت از مارفرانس تیرنده ایران تندیس موده بونسور هت یه اجش بچون دست سومن کاروزه او آره میگن یه آره میگن یه اجش بچون ایران بهروم ایرانی باید سر روادای خالری اینکه کمپوزیتورایه اینکه شاد میت پایکاره داره برو پدر شاد آنگراگه زبوده آره میگن یه اجش بچون متعدد ایران ու ինքը այդպես փոթ ու տեսնում եմ որ այդ տրադիցիոնալ երաժշտությունը գնալով գոլում ու պայքարում ա շատ են պայքարում հա միևնույն ժամանակ ինքը շատ լավ համագործակցություն ա ունենում այդ երկու անձած հետ Հոսեյնի գոլեգոդա ինքը բանաստեղծ ա եղել ու բավականին երկեր ա գրել որը կատարել ա Ղուլամ Հոսեյնի բանը իրանց գլուխ գործածը իրանի համար երկա եղել որը Հոսեյնի գոլեգոդա փողոցում անցնելուց من هم کمی استرس می‌کنم برای آمریکایی زیمبور و بارسی گوستیگانی تجربه می‌کنم. او به کد نهایی استودیوم اینشور یک زاین می‌کنه. او حس می‌کنه اینشور تا دنوما اینکه آهایی نباید نصفت بیچاره کیست؟ اینچی به کد های زیمبور با بارسی زیمبور آمریکایی زیمبور بارسی گوستیگانی رابطه کیو بام؟ او ایرانی همان اینشور هیم نمی‌کنه. որը դա էպիկ պաշտոնական հիմն չի լինում, այլ բայց մարդկանց համար դա է իրանի հիմնը, այսինքն եթե որ մարդիկ ուզենան ընդունեն, որ երկնա լինելու, այս երկնա լինելու, որ հիմա այդ լսենք ասել է իրանը զարգացնի ուղան, մի քանի տարբեր մասնագետներին ուղարկում է արտասահման, որպեսի իրանք կրթվեն և ինչ-որ հատուկ իրանց մասնագետությունը ձեր կրեն։ Դրանցից մեկը հեշմետը Սանջարին է դնում, որը հետագայում իրանի սիմֆոնի օրկեստրան բավականին զարգացնում է, ու կսիեմ իրա երգից մեկն է լսենք։ ուզում եմ ասեմ մեկ էլ, որ այդ համաճարային պատերազմի շնորհիվ բավականին իրանի երաժշտությունը զարգանում է։
او زارگاتون نیز میکنه اسمارت زارگاتون نیز آرتیم کیت میک آرتیم نیز میکنه اسمارت اس یکی میشه چونکه وقت بدلا باورگانی آریلیان موتیف نه او تکرار این استرومان میکشه هایکا کام باندی کارو کام میکشه هایت میگی شاید یه دسته آیا ولی هم نیا کیم نگان مه موام نر بان نر بورگا ای که سیارش بکن همه کار کرده چون نمانو چون تانو کتر بود. Հասետ ամերիկյան երկերը դեր կլասիկ երաժշտությունը այդքան չէր տարածվել կլասիկ երաժշտությունը դրանք պալատականների համար է բայց ամերիկացիները եկան իրանց հետ այդ ոնց որ իրանց դիսկերը այդ բաները բերան ու այդպես հասարակ մարդիկ կաֆեներում արդեն կարող էին լսին թե ամերիկյան ջազը կարող էին լսին ամերիկյան սոլը կարող էին լսին անգլիական երաժշտությունը կարող էին լսին կլասիկան արդեն պալատականների համար չեն հասարակ մարդիկ էլ կային ու հետաքրքրվեցին դրանը
مجلد سر چیده می آف که ویگن ده دیگر نسانده این که می ایکو یه گالبوم هایره نامده و هایره ده این که و همارس بادالیانی هایره هم ده دیگر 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 یک جا نوت گلر من بکن گلر هایت این چه بور ایدی ایت زارگاتمانه اوکنت ایده بور ویگن آراچی آنکم گیتار آلبوم هم میت امریکاسی زیمباریت و این هست سوما این دیسکره گیتار رو نواکه از ایگا گیتار رو اکتوبوما این دیسکره بانره لسوما نواکوما سیر سوما ایگا یه راجش بچونه بارو هتاگایی بچونه پاسلاکان جاز باید اینکن تن رفت بازید کاب چونی از یه کانزی که ایران خیمدگانم ایرانی پاپ یه راجش بچونه ایران هتا از کسون ایران گارواتان ایت بانسفور ایت ترادیسیونال زیویت دورس گرم و می کیچه داوری آره میان دیگر از شوچون ایران سمت چهار مدت او ایران شاید هدکش کرده و ایران از وکال پارس کانده این یه فرد ترادیشنال با پوکر دونر باهم نیی او با وگاه هدکش کرده از شوچون ارسال می جاید از من می از دویتونه یه از که بگم اینه پالاتی تاکوری پالاتی یک کیچه اینکه آرتن دیگه نه اتخانه بیرد آسل اینکه با آمین دیگه کاری کنه تاکاری پالاتی ایرکشنه ریم درم آسان چی که دیگه درازنه بس گیده با پالاتو بینون گرانی سه اینکه پالاتو من یک ما هست با از یک ما روزو میم بیما دیانم اینکه بابا گاندین حرمی اینکه هاین اچات نسیم و جایدس هایان میان کم شانتی ویو به لیکه درمیز اینکه اچات با نگیم Thank you.